Ինձ համար գրգին մեծ ուրախություն է ձեր մեջ գտնվել իմ սիրելի հայրենագիտներուս հետ։ Իմ գտնված քաղաքից մեջ միան 25-30 հայեր գոյություն ունին, երբ մի հատ գուքանք հայերեն խոսելու կամ հայկական պատմության մասին կամ իրարու հետ հարաբերելու, անիկա մեզի մեծ ուրախության միջոց կլա, երբ որ կտեսնեմ ասպես հավաքված մեծ բազմություն, ինձ իմ սրտից իրավես ավելի մեծ ուրախություն կպատճառի։ Այսինքն մեր վերջին երիգունն է եւ այսօր գուզեմ որպես նյութ առնել շատ խիստ կարևոր հարցը եւ նյութն է 5 տակնապներ եւ դիեզերանավ երգիրը 5 տակնապներ եւ դիեզերանավ երգիրը Ապոլոյի դիեզերանավի սկզբունքենի վեր երբ որ սկսան դիեզերանավերը ուղղվել այս աշխարհեն թեպի լուսին մարդ արարածը հանգարց անդրադարձավ որ իր երգիրնալ դիեզերանավ մնե իսկապես եթե նայենք մեր առաջին սլայդին վստահ եմ որ ասի քիչ մը դժվար է ցեզի տեսնել հերույեն կրնամ մատնանշել թե ինչս էլ գուզեմ հոս երգիրնալ ապոլոյի պես դիեզերանավ մնե ինչու տեսնենք կարք նմանություններ որ անոնք ունին օրինակի համար կարծեմ գփավե անհրաժեշտ չէ Դեսանելի այն, որ ինչ որ գուզեմ հոն է արդեն, այսինքն Geographic Magazine-ի առնված է, եւ ինչ գուզեմ հոս ցուցնել, առաջ գուզեմ գարկ նմանություններ ցուցնել ցեզի դիեզերնավ երկրի եւ Ապոլոյի միջև, ինչպես որ Ապոլոն վիթխարի արագությամբ կջամփորդ է, ժամական 25000 կիլոմետր արագությամբ երկրի թեպի լուսին, աշխարհնալ կջամփորդ է վիթխարի արագությամբ նախ իր ձիրի մեջ արևուն շուրջ 103000 կիլոմետր արագությամբ ժամական եւ այդ առաջին բատկերը թեպի ցախին կտեսնենք այդ արևուն շուրջ որ աշխարհը գթարնա արեգակնային թրության մեջ 103000 կիլոմետր արագությամբ ժամական երկրորդ արեգակնային թրությունը ինքնին ձիրգատին աստղահույլի մեջ 800000 կիլոմետր արագությամբ կջամփորդ է եթոնը կտեսնենք ձիրգատին աստղահույլը եւ մեր Արեգակնային թրությունը կգտնվի անոր մեկ անգյունը, մեկ ձայրը, մատնանշված ակիզով, արեգակնային թրությունը։ Եվ ոչ թե միայն արեգակնային թրությունն է, որ արագ կերպով կջամփորդ է ձիրգաթին աստղահույլի մեջ, այլ ձիրգաթինն իսկ, որ գալակտիկամն է, 100000 կիլոմետր արագությամբ ժամական կջամփորդ է մյուս ուրիշ տեսակ աստղահույլերու հետ։ Ուրեմն դիեզերանավը Երգիրը իսկապես դիեզերանավ մնի իր արագությամբ։ Երկրորդ նմանությունը, որ կա Ապոլոյի եւ երկրի միջև, այն է, որ երկուքնալ կյանքի գղզիներ են դիեզերքի անհունության մեջ, դիեզերքի ամայության մեջ։ Չենք գիտեր, թե ուրիշ դիեզերքներու մեջ կյանք կա թե ոչ, բայց այնքանը գիտենք, որ այս երկրի վրա կյանք գոյություն ունի եւ ամեն անգամ որ դիեզերանավը ըլլա Ռուսիա գողմե սովետ երկիրներեն կամ Միացյալ Նահանգներեն գջամփորդ է անիր մեջ կբարունակ է կյանք երկու դիեզերանավեր դիեզերքի ամայության մեջ կյանքի գղզիներ երրորդ նմանությունը երկուքնալ որոշ նպատակով արձակված են եւ արակված օրինակի համար Ապոլոն ուղևորություն մնե թեպի լուսին իսկ դիեզերնավ երկիրն է մարդ արարածին փնագավայրը ստեղծված եւ արձակված դիեզերքի արարչին միջոցով չորրորդ նմանությունը եւս կա այս երկու դիեզերանավերու մեջ այն է որ յուրաքանչյուր դիեզերանավ իր մեջ կբարունակ է աստղանավորներ կամ աստղաչուներ Ապոլոյի մեջ ընդհանրապես 3 հատ իսկ մեր աշխարհի մեջ 3 միլիարդ ավելի յուրաքանչյուրը ունի իր ուրույն մթնոլորտը ունի ուժանույթ, գերագուրի բաշար, որ սակայն բոլորնալ սահմանափակ են։ Երբ որ մոդեն գտիդենք այս երկու դիեզերանավերուն, զայն ավելի տեսնեք, որ ավելի վհադեցուցիչ տարբերություններ կան այս երկուքի միջև։ Օրինակի համար, Ապոլոյի աստղանավորները մանրագրգիռ գերբով հոգ կտանին իրենց մթնոլորտին, գերագուրին, բաշարին եւ ուժանյութին։ Սակայն մարդ արարած
որպես աստղանավորդ իր անձնասիրությամբ եւ եսասիրությամբ եւ անհոգությամբ Երևան բերած է 4 ընդվզեցուցիչ դակնաբներ։ Եթե գուզեք այս պահուն լույսերը գրնակ դարձնել, որովհետեւ սլայդները հետո վիճարնագեմ։ Ինչ են այս 4 դակնաբները։ Առաջին բնակչության զանգվածներու շարունակական հավելում եւ համադարած սովամահություն, որը սկսած է դիեզերնավի մեջ։ Գիտեք, որ այսօր միան 13 օրվա գերագուրի ավելորդ բաշար գա, եթե բադահի, որ անագանգալ սովամահությունը լա։ Միան 13 օրվա բաշար։ 5 տարի առաջ 3 տարվա բաշար կոյություն ուներ։ Գծավի մսելու, որ Միացյալ Նահանգներու մեջ 2.5 միլիարդ դոլար կգործածվի ամեն տարի շուներ եւ գադուներ գերագրելու։ Երբ այս տրամը կգործածվի անոթիներուն, աշխարհի բնակչության 1/3-ը կգշտացնե։ Թշպախտությունը անշուշտ ոչ թե միայն գերագուրի բագասն է միայն, այլ անոր անհավասար ծրվումը մարդկության մեջ։ Մենք ունենք արադություն Միացյալ Նահանգներու մեջ, Կանադայի մեջ, արադություն հոս Լիբանանի մեջ, գուտենք գրգին 3-4 անգամ օրական, երբ շատ-շատեր նույնիսկ գդոր մահաց չունին մեկ շաբթվա համար։ Երկրորդ տակնաբը, որը ստեղծված է, ուժանույթի բազմաբահանջ գարիքն է, վարելանույթ կամ ուժանույթ։ Գրգինս է Միացյալ Նահանգները գործած է աշխարհի ուժանույթի բաշարին 30 առ 100-ը եւ Միացյալ Նահանգներու թիվը աշխարհի բնակչության 1/10 առ 100-ն է։ Եվ դժբախտաբար ասոնց կարգին գերդևին նաև Կանադա, Ավստրալիա, Նյու Զիլանդ, Արևելյան Եվրոպա։ Էլեկտրական բահանջը Միացյալ Նահանգներու մեջ միայն կգրնապատկվի ամեն 9 տարի։ Հաշիվները այնպես կներկայացնեն հիմա մեր փորձարաններու մեջ, որ Միացյալ Նահանգներու մեջ եւ Կանադայի մեջ ալիևս ուժանույթ պետք է ազինչապ ուժանույթ գոյություն չունի, որ այս բանջկին հասնի, եթե ասենք հանգածուղ գործած ենք կամ քարյուղ կամ պետրոլ։ Եթե աշխարհի մյուս ասկերն չանան նույն մագարտակին հասնին, որ իրենց երազն է, 2000 թվականին այնքան չերմություն պիտի ստեղծվի աշխարհի մագերեսին վրա, որ աշխարհի չերմության միջին չերմությունը պիտի բարձրանա 1 կամ 2 աստիճան սանտիգրադ, որը կնշանակե գլիմայի գործարանար արդյունքներ Երևան փելեր, որ կնշանակե փևերներու սարերը հալեցնել եւ ջուրի մագարտակը 120 ոտք բարձրացնել։ Ուրեմն այսինքն մեզ գտանի ուժանույթի բազմաբահանջ կարիքը մեզ նաև գտանի գլիմայի գործարար արդյունքներու մեր շրջապատի թունավորումի։ Այդ թունավորին մեջ կա նաև, ինչպես գիտեք, օզոնի հարցը։ Ցեզ մեր ոմանք եթե հետաքրքրված են մեր օդի բարձր խավերում մեջ գտնվի օզոնի խավը, որ փարակ խավն է եւ սակայն շատ կարեւոր թեր կկատարի։ Անոր թերն է արևուն անթերմանի շարակույն մահացու ջարակայթները գեցնել, որ անոնք երգիր չհասնին։ Եթե հասնին անոնք մեր մարմնին կամ մեր մորթին կբաժարեն մորթի քաղցկեր։ Եվ երբ որ մենք սկսած ենք կործածել Կոնկորդի եւ Թուփոլև 144 քերցայնային օդանավներ, ասոնց վարելանյութը գրնա այս օզոնի խավը վերցնել, որունի պրարտյունք անթերմանի շարակույն ջարակայթները կհասնին եկի վրա, որունի պրարտյունք գրնա ստեղծվել մորթի քաղցկեր։ Ոչ թե միայն այդ օդանավներն է որ ադիգա գրնանել, գիտեք գրնա երկնային աստղիմը բայթուննալ նույնը անել։ Աստղեր կան, որոնք հաջող հանգարց կբայթին զանազան պատճառներով։ Եթե ասոցվում է մեզի մոդելա, ասենք մեր գալակտիկայի մեջ, այս բայթումը գրնա այնքան մեծ ջարակայթներ արձակել, որ հաշիվներ կներկայացնեն, որ այդ օզոնի խավը գրնա փնաչնչվել ժամեական, եւ անորի պրարտյունք աշխարհի բնակչության 1/3-ը քաղցկե գրնան մեռնի, ադորի պրարտյունք։ Անորմար գսենք Աստված մի արասցե։ Սակայն մենք անցամ, մեր անհոգությամբ արդեն իսկ սկսած ենք այդ խավը վնասել։
4-րդ դակնաբը, որ երկրի վրա գոյություն ունի, որ ամենեսարսափելին է, հյուլիական ռազմաքիդական պատրաստությունն է եւ ռազմամթերքի համաշխարհային մրցակցությունը։ Սովետ միության եւ Միացյալ Նահանգներու մեջ յուրաքանչյուր երկիր ունի 10,000-ը ավելի 10 մեգատոննոց հյուլիական ռումբեր, որոնք եթե կործածվին, այս աշխարհը կփնաչնչեն 10 անգամ։ Եվ ոչ թե միայն այդ երկուքը ունին իրենց մեջ բաշար ունին որպես չրածինային ռումբ, որպես բաշար, ասկի յետև իր չրածինային ռումբը կպատրաստե։ Վերջինը լալով 6-րդն է Հնդկաստան։ Ուրիշ բանը ևս կա հյուլիական ուժի անխնագործածության մեջ։ Անշուշտ հյուլիական ուժը կարելի է գործածել բարի բաներու համար, մարդկության բարիքին համար։ Կարելի է որպես ուժանույթ գործածել ուրանիումը եւ պլուտոնիումը, որպեսզի էլեկտրականություն արտադրվի։ Եվ ասիկա մեր նոր չանքերեն մեկն է, որովհետեւ յուղը եւ ածուխը սահմանափակ են։ 100 տարվա մեջ կպիտի վերջանան։ Ուրեմն լավ է որ ուրանիում գործածվի։ Սակայն երբ որ մեկը ուրանիում գործած է էլեկտրականություն արտադրելու համար, ինչպես հատմը կպատրաստվի մեր մայր հայրենիքի մեջ, հսկա հատմը 1000-ը ավելի մեգավատ զորությամբ, երբ որ բադահի որ արգածը ըլլա, այդ ուրանիումը եւ պլուտոնիումը դուրս ելե, գիտեք ածուխը եւ յուղը կրնան միայն գրակ առաջ բերել, բայց անգամ որ պլուտոնիումը բայթի եւ դուրս Երևան ելե, անիկա իր մեջ կբարունակե ռադիոակտիվ ուժ, որու ներկայությունը մեր մեջ կմնաք հազարավոր տարիներ եւ անշուշտ մեզի եւ մահացու ջարակայքներ կբարունակե։ Ուրեմն շատ վտանգավոր են անում։ Ադոր համար է որ այսօր Միացյալ Նահանգներում մեջ խումբեր կան, որ կչանան արգելք դառնալ, որ չլա որ հյուլիական ուժը նույնիսկ բարիքի համար կործածի, վախնալով որ եթե արգազմը լա, ավելի վտանգավոր են, քան օգտակար։ Այսօր համար է որ ուժանույթի դակնաբը շատ ավելի խիստ է մեր գազազեն։ Սակայն քանի որ անցինք պետք ունին ուժանույթի, քանի որ մեր հակեցումը բավարար չէ, մենք եթե ունենք 1 սենյակնոց դուն, 2 սենյակնոց դուն գուզենք, եթե ունենք 1 հարգաբաժին, գուզենք 2-րդ հարգաբաժին, եթե ունենք 1 ինքնաշարժ, գուզենք 2 ինքնաշարժ, ուրեմն անհրաժեշտ է այս ուժանույթը, ուրեմն պիտի կործածվին այս հյուլիական ուժը էլեկտրականություն արտադրելու եւ անոր արդյունքը պիտի ըլլա ուրանիումի եւ պլուտոնիումի առատ կործածություն օրինակի համար 1990 թվականին կարելի է ենթադրել որ պիտի ունենանք դարին 75000 կիլոգրամ պլուտոնիում եւ պլուտոնիումը շատ վտանգավոր է որովհետեւ եթե անիկա սխալ ցերկերու մեջ անցնի 1 կիլոգրամ պլուտոնիումով անհատ մգրնա իր դանը մեջ այսօր փոքր հյուլիական ռումբ պատրաստել այդ աստիճանի որ ալևս ազատ է ադոր քաղնիկները ան որ քիչ մկիդություն գիտե եւ գարտացած է զանազան թերթեր եւ քիրքեր եւ իր ցերկը պլուտոնիում գրնա անցնել որը ներկայիս անգարելի է բայց 1990 թվականին երբ որ 75000 կիլոգրամ պլուտոնիում դեղի գունանա կարելի չէ ադիկա լման պահպանել եւ եթե ոյևէ terrorist group ուզե ցերկ ցկել գրնանիկա առնել եւ ասպարեզ գարտալ եւ սպառնալիք գարտալ բանջկներ ունենալ ասելով որ եթե չիտակ մեկ կբայթեցնենք եւ ժողովուրդը կփճացնենք երևակայեցեք terrorist խումբը 1 կիլոգրամ պլուտոնիում հոսպերելի փանան եւ բուրջի մեջ ասենք կշենքի մեջ եւ ուղագի սպառնա թե թույլ բիդե դանադիգա եթե իրենց բանջկը չի կատարվի ինչ ահրելի վիճակ կստեղծվի նույնիսկ եթե հյուլիական բայթում չլա գիտեք ինչ ինելու են բայթուցիկը գարնեն ինչպես որ հիմա ցավալի է որ Լիբանանի մեջ գլսեն բայթուցիկներ կորդածեն նամակներու մեջ այդ նույն տեսակ բայթուցիկները գարնեն եւ պլուտոնիումի շուրջ կտնեն որը շատ դժվար բան չէ եւ գթողում որ բայթի անիկա հյուլիական բայթում չլա բայց կրնա այդ պլուտոնիումը շոկիացնել եւ այդ շոկին կդարածվի ասենք 1-2-3 կիլոմետր տարածության եւ շնչողը կմահանա եւ ոչ թե միայն կմահանա ուր որ այդ պլուտոնիումը գիչն է 25000 տարի այդտեղ ալիվս մարդ չի գնար փնագիլ 2000 տարիներ առաջ Քրիստոս հետևյալը աստարարեց ասավ իր աշակերտներուն քանզի այն ադեն այնպիսի նեղություն պիտի լա որ աշխարհի սկիզբեն եղած չէ ոչ ալ պիտի լա եւ ես կհավատամ որ Քրիստոս մարգարեացավ այս օրերուն համար անշուշտ այս նեղությունները մեծ նեղության ժամանակ պիտի լան սակայն մենք սիրելիները գտնվենք այդ նեղություններու շուկին դակ որ այս 4 տակնապները մեզի կներկայացնեն Հայտնություն Հովաննու 6-րդ գլխուն առաջին
ինը համարները կարդացվեցան, որ գսե ջերմակ ցիմը Հովանես Արաքյալ դեսիլք մը գտեսնե եւ իր դեսիլքի մեջ ջերմակ ցիմն է որ գտեսնե գսե անոր աղեղ մը դրվեցավ աղեղ մուներ եւ բսակ մը դրվեցավ անոր ու անիգա հաղթող էր եւ հաղթելու ելավ գիտեք այդ ջերմակ ցին ես ինչի գնամ անցնեմ այսօր քիդության եւ տեխնոլոգիի անիգա ելած է հաղթելու եւ հաղթահարելու այո քիդությունը եւ տեխնոլոգին մեր փարորորության համար կորցածված են եւ կորցածվին շատ զարմանալի եւ քեղեցիկ կերպով Սակայն քանի որ մարդ արարած իր սրդին մեջ ունի իր շահակրկությունը, շահախնդրությունը, անձնասիրությունը, այն նույն բարիկները քիդության անդադար կորցածած է գործանումի, բادرազմի եւ իր թշնամին եւ նույնիսկ իր ընկերը վնասելու։ Ուրեմն քիդությունն է գարձեք, որ այդ ջերմակ սպիտակ ցին է, որ հաղթելու ելած է։ Գարտացինք հետո, որ հաջորդ անոր յետևեն եկող ուրիշ ցիմը կար եւ այդ ցին շարակույն ցին էր։ Գսե անոր իշխանություն դրվեցավ, որ երկրի խաղաղությունը առնե եւ անոր մեծ սուրը դրվեցավ։ Ինձ այնպես կթվի թե այդ մեծ սուրը այսօր հյուլիական ռազմամթերքն է։ Երրորդը սև ցիմն էր գսե։ Եվ անոր ցերկը գշիրք մը դրվեցավ եւ գսե սվեցավ 1 օրվա վարձք 1 կիլո ալյուրի համար։ Կրնակ երվագայել 1 ինֆլեյշնի մասին գխոսենք 1 օրվա վարձք 1 կիլո ալյուր։ Ըստ իսասիգա սովամահության մարգարեությունն է։ Եվ վերջապես թերին ու դժկույն ցիմը Երևան ելավ գսե եւ գսե մահ ու թժողք անոր յետևեն գերտար եւ անոր իշխանություն դրվեցավ երկրի 4-րդ մասին վրա որ սրով, սովով եւ մահով ու կազաններով սադգեցնե։ Ըստ իս այս ցին կներկայացնե մեր շրջաբադի թունավորումը անխնագործածությամբ եւ անհոգ գործածությամբ մեր ուժանույթին արդեն իսկ կտեսնենք Բեյրութի մեջ ասկե 20 տարի առաջ քեղեցիկ գաբույտ երկինքներ ունեինք Լոս Անջելես երբ որ երթակ գաբույտ երկինք չեք տեսներ երբ որ անցինք Լոս Անջելեսը մեր քաղաքական Ալբուկերկի որ շատ բալբեկի վես է բարձրավանդակի վրա քեղեցիկ գաբույտ երկինքներով գսեմ որ ասինչ տեսակ երկինք է մենք ասանք երկինք տեսած չենք այնքան աբագանած է Լոս Անջելեսի օդը եւ ասիկա գլա ուրիշ տեղեր եւս Թոքիո Նյու Յորք Զանազան մեծ երկիրներու մեջ անխնագործածություն ինքնաշարժերու Սիրելիներ 4 տակնաբներ հիշեցի սակայն ըստ իս ասոնց յետինը գտնվի 5-րդ տակնաբը եւս որ այս բոլորին արմատն է այս 5-րդ տակնաբը ես կգոչեմ հարաբերության անչադում դիեզերքի արարչին հետ Գիտեք Ապոլո դիեզերանավը եւ անոր աստղանավորները անդադար հարաբերություն կբահեին իրենց գետրոնին հետ, որ Հյուսթոնն էր, անդադար։ Նույնիսկ երբ կքնանային, երկու կողմի հարաբերություն կար։ Օրինակի համար, երբ Ապոլո 11-ը չանաց լուսնի վրա փափուկ վայրեջք կատարել, գիտեք իր մեջ կբարունագեր իր հաշվիչ մեքենան Աստղաչուները լավ պատրաստված էին, անոնք իսկապես Հյուսթոնի պետք չունեին, անոնք լավ գիտեին ինչպես պիտի իջեցնեն իրենց մեքենան լուսնի մագերեսին վրա, եւ իրենց մեջ ունեն հաշվիչ մեքենաներ, որ իրենց ուղղություն կրնար տալ։ Սակայն անոնք հագարակ անոր չէին վստահեր լման անոր եւ միշտ հարաբերության հետ էին Հյուսթոնի հետ։ Եթե չեմ հիշեր, եթե դուք կհիշեք, չեմ գիտեր, եթե դուք կհիշեք, Ապոլո 11 դիեզերանավը, երբ որ վայրեջք կկատարեր, հանգարց հաշվիչ մեքենան, որ առաջին վայրեջքն էր լուսնի վրա, հաշվիչ մեքենան սկսավ սխալ նշաններ Երևան բերել, ավրվեցավ գերբողմը եւ Արմստրոնգ եւ Օլդրին չգրցան հասկանալ դեղին վրա թե ինչ կբադահի։ Միայն անոր համար, որ անոնք Հյուսթոնի հետ հարաբերության հետ էին շարունակական, որ Հյուսթոնեն հասկացվեցավ թե սխալ մգա այն հաշվիչ մեքենային մեջ եւ պետք է որ շտկվի եւ ուրեմն ուղերձներ ղրգվեցան Հյուսթոնեն ուղագի որբեսի այդ դիեզերնավի իր վայրեջը կատարա եւ վայրեջը հաջողությամբ կատարվեցավ Մարդ իր հաշվիչ մեքենաներուն վստահելով մեր հաշվիչ մեքենաները գիտեք ինչ են մեր միտքը եւ մեր ուղեղն է Աստված հաջող մեր կյանքի մեջ անօգուտ նկատածենք եւ մենք մեզ գտնենք դակնավներու շեմին Մեր մեջ
իսկապես անչրբեդմը եւ անթունտմը փածված է դիեզերքի եւ արարչին միջև, որ Աստվածաշունչը մեղք կգոչե։ Գարթամ ցեզի 59-րդ գլուխ Եսայի մարգարեութենն առաջին համար գսե, ահա դերոջը ցերկը փրկելեն չգարջծավ ու անոր ագանչը լսելեն չձանրացավ։ Հաբա ցեր ու ցեր աստուծույն մեջտեղ բաժանում ցկողը ցեր անօրենությունները եղան ու ցեր մեղքերը անոր երեսը ցեզ մեծ ածգեցին որ չլսե։ Այդ անթունտին այդ բաժանումին բաժանը թուն եւ ես ենք մեր անձնասիրությունը, մեր ադելությունը, մեր անձնագետրոն թիրքը։ Գուզեմ մեկ-երկու սլայդներ ացուցնել հոլ։ Ասիգայի արդյունքը մեր անձնասիրության։ Ասիգա հյուրական ռոմպի բայթումն անշուշտ տեսած եք նկարներում մեջ։ Մեր գտնված ինստիտուտին մեջ կան խումբ մանցիկ, որոնք ասոցմով կբարաբի։ Եվ ասիգա է որ գրնա աշխարհը հուրի եւ դակնավի բադնել։ Ինչու՞, որովհետեւ վստահություն եւ սեր չկա իր ընկերոջ հանդեպ, իր տրացին հանդեպ։ Հաջորդ նկարը մեզի գծուցն է։ Ասի շատ հստակ չէ, ասի արևին մեկ ձայրն է որ գտեսնենք եւ վրան գտնված է բայթումն է արևի մեջ։ Գիտեք, մենք կխորինք թե մենք շատ իմաստուն ենք եւ հյուրական ռումբ ունենք, որ ահակին մեծ ավերներ կրնա կործել։ Սակայն արեքագը ինքնին այնքան ուժ կբարունակ է եւ Աստծո մեծ ստեղծագործությունն է, որ յուրաքանչյուր երվարգյան, ինչպես հիշեցի 2-3 օր առաջ, 100 միլիոն 10 մեգատոն չրածինային ռումբի ուժ կբարունակ է ամեն երվարգյանը։ Այս է արևին ուժը։ Եվ անոր յետինը գտնվի ստեղծիչը եւ միտքը, որ անիկա ստեղծած է եւ անոր լույսը, որ եւ անոր չերմությունը, որ մենք այսօր գաբրինք։ Հաջորդը գարձեմ օրինակ մնա նաեւ անցնենք ի վերջինին, հաջորդին։ Գրնակ եթե գուզեք լույս մար, ասիգա է որ, ասիգա դիեզերնավ երգիրն է որ գուզեմ նեգադի ունենակ։ Միան արջևի լույսերը որ մարին կփավե, այո։ Քանի որ սկրինը պետք է ազին պես չէ։ Ասիգա է որ դիեզերանավ աստղաչուները իրենց դիեզերնավերում մեջ կտեսնեին եւ գսե գնայեին այս քեղեցիկ երկրին եւ զանիգա կգոչեին յուրաքանչյուր աստղաչուն նույն բանը ասավ good earth, որովհետեւ լույսի վրա ոչ կյանք ունի եւ գարելի չէ մեր մարմնով ապրել, որովհետեւ դիեզերքը վտանգավոր տեղ մնե աշխարհի դուրս այնքան մահացու ջարակայտներ կան, որ մարդ անհատը չի գրնար ապրիլ առանց մասնավոր պաշտպանության։ Ուրեմն երբ որ դիեզերանավորները կտեսնեին աշխարհ, հերույ են անիկա կտեսնեին որպես մեկ աշխարհ, միակ դեղը, որ կյանք գոյություն ունի, եւ կփափակեին, որ հոն մարդ կարենա ապրիլ համերաշխ։ Երկու հազար տարի առաջ երկրի դիեզերնավ երկրի ստեղծիչնալ նայեցավ մոլորակ երկրին եւ այդ աստղաչներուն պես սիրեց այն։ Եվ Հովաննու 3:16-ին մեջ գարտանք վասնզի Աստված այնպես սիրեց աշխարհը մոլորակ երկիրը որ իր միածին որդին տվավ որպեսզի ամեն ով որ անոր հավատա չգործվի հապա հավիտենական կյանք ունենա։ Գիտեք երկու բան կհիշեոս հավիտենական կյանք եւ չգործվի ասելուզելով որ եթե մենք շարունակենք մերժել մեր ստեղծիչը եւ անոր շնորհքը Քրիստոսով հայտնված, մեր վերջը ոչ թե միայն դակնաբալից գորուստ է այս աշխարհի վրա, երբ շրջապատված ենք եւ հուսալքված դակնաբներով, այլ հավիտենական գորուստ։ Գիտեք գիտնականները միշտ լավադես եղած են, միշտ անցյալի։ Բայց այս վերջին 5 տարիներու ընթացքին է որ երբ որ գտեսնեն իրենք այս դակնաբները կանթատարնան որ գիտությունը ինքնին առանցին մինագը լուծում չունի այլևս այս տակնաբներուն։ Շատ ավելի արմադական հարցն է որ պետք է լուծվի մարտարարածին մեջ։ Եվ հոս է որ Աստված գսե, Աստված իր որդին չղրգեց աշխարհ, որբեսի աշխարհը թադե, հապա որբեսի աշխարհ անով փրկվի։ Մենք ըմբոստացանք Աստծո թեմ, մենք է որ այս մոլորակին եւ ստեղծիչին միջև այս հսկա բարաբությունը ստեղծենք, որ մեղքն է, սակայն Աստված իր սիրով հոժարեցավ այդ բարաբը գամրջել։ Եվ գիտեք շատ զարմանալի գերմը կործածեց։ Քրիստոսի խաչն էր, որ այդ անթունը գամրջեց։ Քրիստոսը ասավ Նիկոդիմոսի, ան որ կհավատա, ան չի թադաբարդվիր։ Բայց ան որ չհավատար,
Անիգա արդեն դադարված է, վասնզի Աստծո միածին որդին անվան չի հավատաց։ Գիտեք, Աստծո սերը իր արդարութենն է որ կփխի։ Աստված գադարյալ է եւ գադարյալ լույսի մեջ կփնագի։ Մենք այսօր չենք կրնար նույնիսկ արեքագին նայիլ մեր անօգնական աչքերով առանց ագնոցի երկվարգյան միս կամ 10 երկվարգյան առանց գուրնալու։ Ինչպես ցուն եւ ես կրնանք մեծ Աստծո երեսին նայիլ, անոր փայլունության մեր մեղավոր կյանքի մեջ։ Ինչպես մենք կրնանք լար գադարյալ։ Աստված արդար եւ սուրբ Աստված է։ Եվ իր արդարությունը Սուրբ Գիրքի մեջ հիշված է արդարություն եւ փառություն, ասե Աստծո փառությունը մարդոց վրա է, որովհետեւ մարդ արարածը իր գամքով Աստված մերժած է։ Աստծո փառությունը գիտեք ճղակրկություն չէ, որ մենք ունենք եւ հանգարց կճղայնանանք օրնագի համար, երբ որ ինքնաշարժի մեջ մեր ու կամեր արչեվը կգդրե, մեր բրունցը կշարժենք, հայոյանք մգել է մեր փերնեն, կգադրինք, ադոր ճղակրկություն կսեն, ադիգա շիտակ փառություն չէ։ Երբեմն անցնագետրոն փառություն ունենք կամ վրիժարու փառություն ունենք, որպես մարդարարած ունենք ասում։ Սակայն ասիկ աստվածային փառություն չէ։ Աստվածային փառությունը արդար փառություն է եւ միայն ինք կրնա արդար փառությունալ, որովհետեւ այնիկա մեղքի թեմ է։ Եվ իր փառությունը իր նկարակրեն է որ հարաճում կա։ Այնիկա գադարյալ սիրո նկարակիր ունենալու համար է որ չգրնար մեղքին այլ։ Եվ գիտե որ մենք որպես դգար անհատներ չենք կրնար գադարյալ կյանք ունենալ։ Աստված մեզ մեկ գադարյալ կյանք կպահանջի, բայց մենք կարող չենք ունենալ։ Ուրեմն ինչպես պիտի լուծենք այս թնջուկը։ Ադոր համար էր որ Աստված միակ միջոց մգրնար կործածել, որ էր, որբեսի ինքն Աստված Քրիստոսի միջոցով կա այս աշխարհ մեր թադաբարդությունը իր վրա գրե։ Գիտեք, Աստված օրենստիրն է, անիգա է որ օրենք դրած է 10 պատվիրանները օրինակի համար, անիգա է թադավորը եւ մեզ պիտի թադե։ Ուրեմն ըստ իս ինձ համար դրամապանական գտնի որ եթե ես դգար անհատ մնեմ, թեև ես մերժած եմ Աստված, ուրեմն շիդագ է որ օրենստիրը եւ թադավորը ինքը կա եւ ոչրակորձ դառնա իմ դեղս տեսնելու համար թե մեղքը ինչ չարակորձ եւ ինչ ահրելի վիճակի մեջ կմատնե մարդը եւ ադր համար էր որ Քրիստոս եկավ եւ գսե քլուխը տնելիք դեղ չուներ հալածվեցավ անիծվեցավ խաչաբայդի վրա չարաչար մեռավ Աստծո որդին մեր մեղքը իր վրա առավ եւ արյունը թափեց սակայն անիկ Աստծո որդի լալուն խաչի վրա չվերջացավ անոր կյանքը երրորդ օրը գսե հարություն առավ ցուցնելով թե ուժանույթի ամենամեծ զորությունը իր մեջ գտնվի։ Գիտեք, եթե 1 կիլոգրամ մարմինը ուժանույթի վերածենք, 1 հյուրական ռուբ Երևանգել է։ Քրիստոսի մարմինը ասենք, մոտավորապես, անշուշտ ասի գադագի ծեոչեմ, լուրջ կսեմ, 100, ասենք 40-50 կիլոգրամ լար, 160 pound, ես pound-ով գխորի։ Քրիստոսի մարմինը այնպես էր, որ Գերեվար իր աշակերտներուն որպես մարմին եւ ոսկոր, ասավ եկեք Թրեք ցերկը Թոմասին ասավ հավատա դես ես հարություն առնողի դերնեմ ես սակայն նույն ադեն հանկարծ ոչնչանար ասելով որ անիգա գրնար էներգիայի ուժանույթի վերածվիլ եւ զանկը վերածվիլ նույն ադեն ուրեմն իր մեջ կբարունագեր դիեզերքի ուժը Աստծո խոսքը գսե անոր իշխանություն դրվեցավ ամեն իշխանություն ինձ դրվեցավ երկրի եւ երկինքի մեջ եւ ամբողջ դիեզերը գսե Եփեսացոց քիրքը անով կբարունագվի Անոր համար էր որ մահը իրեն վրա հաղթություն չուներ Անոր համար էր որ հարության պատկամը մեր հույսի պատկամն է այսօր, երբ որ մենք մեզ դակնաբներու առջև գտնենք։ Սակայն այս որոշը լալու է։ Աստծո խոսքը գսե 3 բան։ Առաջ առանց արյուն թափվելու գսե թողություն չի գա։ Եբրայեցված 9:22։ Եվ Աստված ինք օրենստիր, թադավոր եղավ մեղավոր մեզի համար։ Մեր մեղքը իր վրա առավ խաչին վրա։ Իր անունը թափեց ցուցնելու համար թե մենք ալ գրնանք ավելի կյանք, հաղթական կյանք եւ հարուցյալ կյանք ունենալ իրեն հավատալով։ Իր անունը թափեց մեզի համար։ Առանց անոր թողություն չկա մեղքերու։ Երկրորդ, գսե առանց հավատքի անհնար է Աստծո հաջողանալ։ Եբրայեցիս 16։ Այո, Աստված մեզի գիտություն տված է, անոնց մասին խոսեց քանի անգամ։ Մեզի պետք եղած գիտությունը տված է փնութենեն։ Պետք եղած գիտությունը տրված է Աստծո խոսքեն, որբեսի գարտանք եւ գիտնանք թե ով է այս Աստվածը, ով է այս Քրիստոսը։ Բայց անգարելի Աստված հասկանալ իր անհունությամբ, մինչև որ անիգա չկա մեր մեջ փնագի։ Եվ իր անհուն իմաստությունը մեր մասը գազմե։ Ադոր համար է որ գսե ան որ զիս կսիրե հայրը եւ ես պիտի կանք եւ մեր իր մեջ պիտի փնագի։ Եվ ասիկա միան հավատքով գլա։ Պիտի հավատաս
որոշ գիտությամբ, գույր հավատք չէ, որոշ գիտություն կա, տեսնես եւ հավատաս, թե Աստված Քրիստոսով քեզի համար թողություն կբերե, քեզի համար կխաչվի եւ այս անտունը կգամրջե եւ քեզի նոր կյանք կբարգեւե։ Իսկ երրորդ առանցը որ կհիշվի, Հովաննու 15:5-ին մեջ է գսե առանց ինձի Քրիստոս աշակերտներուն գսե, փամը չեք կրնարնել։ Ինչու գիտեք։ Հետևյալը ասավ Քրիստոս, առաջին սովամահությունը դակնաբներեն մեկն էր, այնպես չէ։ Եվ շրջապատված ենք անով, եւ որպես մարդ արարած մենք բարդավոր ենք մեր լավակույնը անելու, եւ Աստված մեզ մեկ կբահանչի անիկա։ Սակայն Քրիստոս ինչ ասավ սովամահության թեմ, ես եմ գենաց հացը, ան որ ինձի գուքա, երբեք պիտի չանոթենա։ Կտեսնեք, արմադական լուծում։ Հաց մարմնի համար պետք է, սակայն երբ որ հոգի գոհացուցած չէ, երբ որ հոգին դակավին թշկոհ է, երբ որ անհադին մեջ բարաբ մքոյություն ունի, որքանալ հաց ուտես, որքանալ ուրախ լաս, Արիստոտել Օնասիսի պես աշխարհնալ եթե ունենաս, արժեք մչի ներկայացներ։ Մահը վերջ կուտա ամեն ինչի, հիվանդությունը քեզ կզառնի քեդի։ Բայց երբ որ Քրիստոս իր մարմինը գուտա մեզի, անիկա է որ մեզ գոհ, միան Աստված գրնա մեզ գոհացնել, ուրեմն անիկա մեր սովամահությունը, ասենք մեր հոգեգան սովամահությունը կգոհացնե։ Երկրորդ ուժանույթի բագաս խիստ ակնապ մնե եւ մենք մեր լավակույնը պետք է ենենք ադոր առաջ կառնելու համար եւ խնայողություն ունենալու ենք, խնայողությամբ կործածելու ենք։ Եթե պետք է քալենք, օրինակ համար ես իմ գտնված վայրիս մեջ օտո չեմ կործածել 12 կիլոմետր հեծանիվով գերտամալ եւս։ Երկու հատ օտո ունենք դունը, սակայն գիտեմ որ ուժանույթի պետք է։ Հոստեժվար է դժբախտաբար հեծանիվ քշողին ինչպես կսեն խերը գանի ձեր թրկերեն։ Այնքան որ վտանգավոր է։ Սակայն գրնակ այդպես խնայական գերբեր կործածել։ Ամեն իշխանություն ինձի դրվեցավ գսե Քրիստոս, Աստծո զորություն եւ իմաստություն ինքը, ուրեմն ուժանույթ իր մեջ կբարունագե։ Ադոր համար է որ առանց իրեն բան չեն կրնարնել։ Երրորդ մտնոլորդի թունավորումի թեմ Հիսուս գսե, ես եմ հարությունը եւ կյանքը, ան որ ինձի կհավատա թեև մեռնի, նույնիսկ թունավորվի, պիտի ապրի, որովհետեւ ինք աբացուցուց թե ինք է հարուցյալ դերը, առանց իրեն կարելի չէ ապրի։ Չորրորդ Բադրաստության թեմ գսե իմ խաղաղությունս կուտամ ցեզի։ Աշխարհի մեջ նեղություն պիտի ունենաք, քաչասիրտ եղեք, ես աշխարհին հաղթեցի։ Անիկա մեզի չի խոստանար անմիջական դակնաբներու լուծում, ինք անցավ այդ դակնաբներուն մեջ։ Սակայն ալիքներու եւ գոհագներու մեջ Քրիստոս կբերե այնպիսի խաղաղություն որ հովուն եւ փուքին եւ ալիքներուն թեմ մենք կրնանք անոր զորությունով թիմակրավել դակնաբները եւ փոխանակ մտահոգվելու մեր միտքը հոգին եւ սիրտը կործածել այս հարցերը լուծելու համար։ Սիրելիներ, այս դակնաբները լուծել է առաջ սակայն պետք է անհադին կյանքը արմադաբես փոխվի։ 5-րդ դակնաբն է որ ծեր եւ իմ մեջս պետք է որեցի, անիկա է որ կրնանք այս սիրիգուն ունել։ Սովամահության արչև հիմա չեք կնարնել վարգենական, չանքի պետք ունի։ Ուժանույթի խնդիրները չեք կնարուզել անմիջապես, հավաքական օրեն աշխատելու ենք։ Նույնն է նաև միշտ դակնաբներու, սակայն ըմփոստության դակնաբը, անիկա որ մեղքը մեզ բաժնած է Աստծո մեր մեղքով, մեր ըմփոստությամբ, անիկա է որ կրնալուծվիլ այսօր իսկ, եթե մենք մեր կյանքը Քրիստոսի հանցնենք, հավատալով որ անիկա մեզի համար մեռավ, անիկա մեզի համար իր արյունը թափեց եւ որբեսի թադաբարդության դակ չինան, մեր կյանքը անոր հանցնենք։ Շատ բարձ հավատքով գլա ասիկա։ Անշուշտ եկեղեցի երթալ, միադեղ հավաքվել, պաշտամունք ունենալ, ասոն կարևոր հարցեր են, սակայն երբ որ արմադաբես անհադը թեմ արդեմ եկած չէ Քրիստոսի հետ, անոք միան ծիսակատարություններ գլան, միան արդակին երևույթներ գլան, հոս է որ լուծումը կսկսի։ Մղծավանչային ռոբեներու մեջ գտնվինք, սակայն Քրիստոս, հարուցյալ Քրիստոսը մեզի այս իրիգուն հույս պարգևած է իր կյանքով։ Ուզեմ հետևյալ գերբով վերջացնել, որ չեմ մռած ասի 3 օրերում։ Ուզեմ այս իրիգուն գոչ ուղղել ցեզի, երկու տեսակ գոչ։ Ես այսօր եկած եմ ձեր առջև որպես վգա, խոստովանելու թե ես անցամբ իմ կարողությունովս չեմ կրնար երկնային կյանք շարանկել։
Ես չունիմ այդ կարողությունը։ Ես անչափ մեղանցած եմ Աստծո դեմ։ Նույնիսկ մեկ քեշ խորուրդ զիս Աստծոց մեկը փաշն է, որտեղ Աստված գադարյալ է։ Սակայն Աստված իր որդիով իմ մեղքերս ծածկած է, անիկա գամուր չմնե ինձի եւ Աստծո միջև։ Աստված այլևս ինձի գնայի Քրիստոսով։ Եվ Քրիստոսի մեջ զիս կդեսնե ընդունված եւ գադարյալ, քանի որ Քրիստոս իմ մեղքերս իր վրա առավ։ Անոր համար է որ ես այսօր գնամ ցեր արժեվ յանալ քաչապար եւ վգայել։ Եվ սիրով եւ ուրախությամբ կնեմ զայն։ Իմ գոչս երկու հատ է։ Առաջինը անոնց է որ արդեն իսկ այս տակնաբեն դուրս են, այսինքն ծեր կյանքի մեջ այդ փորձառությունը ունեցած եք։ Աստծո շնորհքով փրկված եք, վստահություն ունիք, ձեր մեղքերու թողություն ունեցած եք, սակայն թերևս վստահություն չունիք, թե Քրիստոս կրնա ձեր ամենախոր տակնաբները լուծել։ Քրիստոսը սավցես փնավ բիդի չթողում, փնավ բիդի չցկեմ, երբ որ Քրիստոսի գուքակ անեգացես հավիդյան իր փազուկներում մեջ կառնե։ Այս վստահությունը ունիք այսօր։ Քրիստոս ամեն բան զոհեց, ինչպես էսի գլուխը տնելու դեղ իսկ չուներ։ Անիկա իր ավելցուքեն չդվավ, այլ իր կյանքը դվավ։ Արդյոք դուն եւ ես այսօր մեր ավելցուքեն է որ գուտանք, թե որ մեր կյանքն է որ գուտանք։ Աշխարհի հարցերը լուծելու համար, մեր բարեկամներուն մեջ սեր արդատրելու համար։ Գուզեստուն անվախ վգամալալ ցուցնելու համար աշխարհի որ միակ Քրիստոսի մեջն է որ էական արմադական հաշիվները գլուծվին, ադգե հետո եւ որ միշտ ակնաբները գլուծվին։ Գուզես անոր վգամալալ դու։ Հագարագություն, անձնասիրության փապակներ կան մեջը այս շիրիկուն ինչպես եղած են իմ մեջս։ Բա արիտ պիտամ վարգյամը վերջ որ անոք որոնք կուզեն ոտքի ելեն իրենց եղած դեղը որպես վգա թե իրենք պետք ունեն այս վստահության եւ թե իրենք գոչված են որպես մարդ անհատ Քրիստոսի միջոցով Քրիստոսի զորությամբ ըլլալ վգաներ ոչ թե միայն իրենց անհատական կյանքի մեջ այլ սեր եղբայրություն դարածել իրենց շուրջիններուն եւ ցուցնել թե խաղաղություն գրնակալ այս աշխարհի վրա եթե ամեն մարդ սիրե եւ զոհողությամբ սիրե հոժարի զոհվիլ եւ մեռնիլ իր բարեկամին նույնիսկ իր տշնամիին համար գուզեմ ադիգալամ առաջին գոչս անե իսկ երկրորդ գոչս անոնք որոնք հաշտված չեն Աստծո հետ դագավին մեղքի եւ թադաբարդության դագեն հոգ չէ թե դու լաս լուսավորչական համայնքի փողոքական եղբայրության դարբերություն չներ Քրիստոս քեզ անհադաբես կուզե դիմակրավել այս իրիկուն քեզի գուզե գադալ նոր կյանք բայց ցուն պետք է հոժարիս եւ խոնարիս որ դու մեղավոր մնես եւ Աստծո արչեւ գարելի չէ գնալ առանց Քրիստոսի առանց անոր արյան թափվելու քեզի թողություն մեղքերու թողություն չի գա եւ բարձ հավատքի աղոթքն է որ քեզ իր ներկայության կդանի ուրեմն գուզեմ այս վարյանին սկսյալ անոնք որոնք կուզեն իմ առաջին գոչս անոնց է որոնք կուզեն իրենց ոտի գայելով ցուցնել թե իրենք այս տակնաբներու մեջ են սակայն գվստահին Աստծո եւ դիգանչեմ վերաբադվելի Սաղարյանը որ կա աղոթքով մեզ դերոջը հանցնե տեսնեմ անոնք որոնք կփապակին ոտքի ելնել որպես վգաներ ցուցնելու համար թե իրենք պետք ունին այս վերագանքնում իրենց կյանքի մեջ անգամ եւս իրենց կյանքը դերոջը նվիրելու այս տակնաբներու մեջ ազատ սկացեք եւ անոնք որոնք կուզեն դերոջը հանցնելու նույնը թողնեն եւ մենք աղոթքով պիտի կոչենք ամուչնալու հարց չի գա just վգայություն մնե որ իզակտալ just ազատ սկացեք դերը հոսեք դերը սա որ երկու երեք հոգի եթե հավաքված են իմ անունով ես իրենց մեջ եմ դերը հոսա այսօր եւ անիկա քիդի անիկա կհասկնա եւ անիկա հոժարը մեզի օգնելու